Պարոն Պապյան, ինչով է այդ նույն հարցազրույցում, որ ասում եք 430 է, հա, ադրբեջանական բենզինը, հիմա տատանուն կա, բարձրացում կա, ինչով պայմանավորված է։ Շատ պարզ, ադրբեջանական բենզինը հենց գալիս է 430-ով, շատ արագ սպառվում է։ Ինչքան շատ ենք բերում, այնքան արագ է սպառվում։ Սա ժողովուրդը, մեր ժողովուրդը արագ գնում է, առնում է։ Հենց ադրբեջանական բենզինը վերջանում է, բնականաբար այն մյուս բենզինը նորից թանկանում է։ Դրա հետևությունը որն է, որ պետք է ադրբեջանական բենզին շատ բերենք, որ միշտ շատ լինի էժան գնող բենզին մեր ժողովրդի համար։ Նկատի ունեմ հիմա 445 է, 430 չէ։ Շատ լավ, դե նորից եմ ասում, պետք է շատ լինի, որովհետև չկա քանակը, հա։ Այսինքն ինչքան շատ բերեն, այնքան գները կիջնի ներքև։ Դրա համար, որովհետև մեր ժողովրդի մոտ դեռ դա շատ տրամաբանական է, մարդիկ ինչի պետք է օրինակ 500 կամ 500, մինչև այդ ապրանքի մուտքը Հայաստան, ես ռեգուլյար բենզին տեսել եմ 500-520 դրամով։ Հիմա եթե անգամ դեր ասած գինը, դրանք օրինակ 440 կներեք, հա, հիմա տարբերությունը, եթե 445-ը եւ եղել է օրինակ 500 դրամ, տարբերությունը եղավ 55 դրամ, 520 էլ է եղել, եղավ 75 դրամ։ Կներեք, ամեն միլիտրը 75 դրամ, 10 լիտրը եղավ 750 դրամ, ամեն 10 լիտրի մեջ 750 դրամ եթե մարդը խնայում է։ Կամ ավելի շատ, որովհետև շատ երբ որ մեծ քանակով է գալիս, այդ օրերին էլ ավելի է էժանում։ Այդ մարդու գրպանը այդ փողը կծակի, այդ փողը ընդհակառակ այն ժամանակ մեր երկրից դուրս էր գնում։ Հիմա մնում է մեր երկրի ներսում, որովհետև մեր քաղաքացին, որ գնում է, ասում է, ինձ 10 լիտր բենզին լցրեք։ Եվ օրինակ 800 դրամ խնայում է, դա նշանակում է 800 դրամ գումար, քիչ է իր գրպանից գնում եւ իհարկե հարկերը բանը որ հանենք, կարող է պարզվի, ասենք մի քանի 100 դրամ էլ քիչ փող մեր երկրից դուրս է գալիս։ Իսկ մենք ինչ ենք տանելու Ադրբեջանը, այսում եք այդպիսի քննարկումներ կան, չէ՞։ Քննարկումներ կան։ Հիմա տեսեք, Ադրբեջանը բազմաթիվ ապրանքների ցանկ մեզատվել, որ ինքը կարող է Հայաստան արտահանի, մենք էլ իրենց։ Բայց դեռևս, այսպես ասած, չկան այնպիսի մրցակցային լրջագույն առավելություններ, իհարկե նաև հասկանալի է տարբեր տեսակի մշակույթ, հոգեբանական եւ այլն, process-ը, որը լինելու է, առևտուր լինելու է, ես ուղղակի վստահ եմ, որ $100 միլիոն այնտեղ պոտենցիալ կա երկկողմ առևտրի, բայց դա ժամանակ է պահանջում, այսինքն ադրբեջանական լրատվամիջոցների տարածելն է, որ նոր խմբականակ է գալիս։ Դիզելային քիչ գիտեք այդ մասին, ինչ է բենզինը։ Այդ գործը, գիտեք, այսպես ասեմ, ինքը արդեն թողել ենք բիզնեսին։ Ինքը ընկած է ռելսերի վրա։ Իրենք փողը փոխանցելու են, մենք բենզինը ստանանք, այստեղ մաչելի գնով վաճառելու են։ Ինձ թվում է դա մի process է, որտեղ էլ մենք չենք միջամտում, որ անկեղծ ասեմ, ես չգիտեմ, որտեղ եթե առաջին անգամ գիտեինք, որովհետև երևի ավելի շատ էինք ներգրաված գործընթացում, քան այդ ընկերության մենեջերներն ու տնօրենները, հա, հիմա արդեն իրենցն է իրենք թող իրենց գործերում կազմակերպեն։ Ապրիլի 1-ը այսպես սովորաբար մեր ժողովրդի մեջ խաբելու օրն է, իսկապես թոշակները բարձրանալու են, թե ամեն դեպքում կարող է մեր սիրելի տատիկ պապիկները կտեսնեն, որ այդ օրը 10,000 դրամ ավել թոշակ ստացան, քան սովորաբար են ստանում եւ այդ օրը խաբելու օրը չի, այդ օրը հումորի, ժպտալու, ծիծաղի օրն է եւ մեր տատիկ պապիկները ունենան եւս մեկ առիթ ժպտալու, ծիծաղելու եւ իրենց ծերությունը ավելի բարեկեցիկ վայելելու, քան մինչ այս է եղել։ Իսկ նախագիծը եւ որտեղ դեռ նախագիծ չկա, չէ՞, դա ինչ պետք է լինի, բյուջեին փոփոխություն պիտի լինի, ինչ պետք է լինի։ Կանենք մենք դա արագ կազմակերպենք դա։ Իսկ առաջիկա նիստերում դա ներքին վերաբաշխումներով էլ այդպիսի հարցերը կարող են լուծել։ Իսկ առանձին բյուջեի փոփոխություն օրենք խորհրդարանով պետք չէ։ Կարող է եւ կարիք լինի, որովհետեւ այնտեղ բյուջեի մասին օրենքում կա սահմանաչափ։ Այսինքն կա սահմանաչափ, որի շրջանակում կառավարությունը իրավունք ունի ցանկացած փոփոխություններ անել։ Կա մի սահման, որից դուրս իրավունք չունի։ Ես դա ֆինանսների նախարարության տիրույթում է, եթե այդ սահմանը հաղթահարենք, բնականաբար պետք է գանք եւ դիմենք ազգային ժողովին, խնդրենք թույլտվություն տալ փոփոխություն անել։ Եթե ոչ, բնականաբար դա կառավարությունը կարողանալ անել, բայց ամեն դեպքում ես չեմ կարծում, որ
կառավարությունում կամ ազգային ժողովում մենք այդ մասով խնդիր կունենանք, որովհետև քաղաքական մեծամասնությունը ակնհայտորեն նույնպես աջակցում է, որպեսզի 600,000 եւ ավել կենսաթոշակառուների կենսաթոշակը ավելանա։ Մոտավորապես ամսական որքան գումարի մասին խոսքը։ Դե ես ասացի, որ 150 միլիոն դոլարի կարծիքը։ Տեսեք, 75 միլիարդ լրացուցիչ իմ հաշվարկներով մոտավորապես այդքան լրացուցիչ գումար է պետք լինելու։ Դրա մի մասը արդեն իսկ կա, որովհետև մենք ունենք ռեզերվներ, մի մասը արդեն իսկ կա, որովհետև տնտեսական աճի պոտենցիալը տեմպերը մենք տեսնում ենք, լրացուցիչ նաև եթե կարիք առաջանա, արդեն կտեսնենք։ Մենք որոշակի ծրագրերում կանենք նաև մենք անընդհատ մեր ծրագրերի մեջ օպտիմիզացիա ենք անում եւ մաքսիմալ արդյունավետ ծրագրերն ենք միայն թողում որ մնա։